Բարև ձեզ Հայք հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը։ Մեր հաղորդման ընթացքում, ինչպես եւ միշտ, փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարթություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում այսօր լրատվամիջոցների դաշտում կա մեծ ընտրություն։ Յուրաքանչյուր ոք կարող է ընտրել այն լրատվամիջոցը, որից նա ստանում է ճշգրիտ եւ հավաստի տեղեկատվություն։ Այս դաշտում շատ կարեւոր է առանձնացնել այն լրատվամիջոցները, որոնք ունեն օբյեկտիվություն, հասանելիության մեծ հնարավորություն եւ զարգանում են ժամանակի հետ համընթաց։ Ինչպիսին է իրավիճակն այսօր ռադիո ոլորտում։ Հարցերի պատասխան այսօր մեր եթերում, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցներն են Style FM ռադիոկայանի ղեկավար Քնարիկ Հարությունյանը եւ Ռադիո Հայ ռադիոկայանի երաժշտական խմբագիր Ալեքսանդրա Թովմասյանը։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում, կարծում եմ հեռուստադիտողներին էլ պարզ է թե ինչու եք այսօր հենց իրականումի տաղավարում, որովհետև Ռադիո Հայը նշում է իր 9-րդ տարեդարձը եւ ես ինքս էլ հանդիսանալով ռադիոյի մեկ մասը, այնուամենայնիվ կփորձեմ այսօր հեռուստադիտողների համար պարզ դարձնել այն ամենը, ինչը կատարվում է ռադիո ոլորտում ու կփորձեմ իմ կարծիքները հիմնավորել զուտ հաղորդավարի տեսանկյունից։ Եվ այսպես խոսելով ռադիոյի մասին, գլխավոր հանգամանքը վերջին տարիներին շարունակում է մնալ այն փաստը, որ ասում են ռադիոն մահանում է։ Շատ լրատվամիջոցների հետ զուգահեռ իր տեղը նահանջում է, զիջելով էլեկտրոնային լրատվամիջոցներին։ Ինչ փաստարկ ունեք այս ամենին հակընդդեմ։ Շատ ճիշտ նշեցիք, իսկապես վերջին շրջանում շատ են այն խոսակցությունները, որ ռադիոն մահանում է եւ ռադիո լսելը այդքան էլ հիմա կարծես թե ժամանակին զուգընթաց չէ, բայց ես չեմ ուզում կիսել այդ կարծիքը եւ չեմ ուզում բնավ համաձայնել, որովհետեւ ռադիոն կա, եղել է ու կմնա այն ինֆորմացիան, որը մենք ստանում ենք ռադիոյի միջոցով եւ հրատապությունը առաջին հերթին, դա կարծում եմ ոչ մի լրատվամիջոց այսօր դեռևս իզորու չէ փոխանցել հեռուստադիտողին կամ ունկնդրին այն մարդկանց, ովքեր ունեն այդ ինֆորմացիայի կարիքը։ Դրա համար ես ուզում եմ հույս հայտնել, որ երբեք ու երբեք ռադիոն չի մահանա եւ կշարունակի իր աշխատանքները, այդ թվում նաեւ խոսքս մեր ռադիոկայանի մասին է, որովհետեւ դրա պահանջարկը իսկապես կա եւ եթե ճիշտ ես կարողանում բոլոր մարքեթինգային քայլերը հաշվարկել եւ ըստ այդմ ներկայացնել, արդեն ռադիոն բնականաբար պահանջարկ կունենա եւ երկար տարիների կյանք։ Ի վերջո մեր 9 տարիների աշխատանքային փորձը նաև ցույց է տալիս, որ ու դա բազմիցս բարձրաձայնվել է այն մասին, որ շատ-շատերը աշխատանքի վայրում տանը մեքենայի մեջ միանշանակ լսում են ոչ միայն մեր եթերը, ըստ էության նախընտրում են լսել ռադիո, որովհետև այդպես որ ավելի թեթև է անցնում։ Լավ, ռադիոն ունի մի աշխարհ եւ ասում են, որ ռադիոյի մարդիկ երբեք ռադիոն չեն լքում։ Երբեմն անցնում են այլ աշխատանքի, նույնիսկ լրատվամիջոցների դաշտում նախապատվությունը տալիս են հեռուստատեսությանը, այլ միջոցների, բայց կրկին վերադառնում են ռադիո։ Որն է ռադիոյի մոգությունը։ Ես ինքս իմ անձնական փորձով կարող եմ հարցին պատասխանել, որովհետև ես առիթ ունեցել եւ հիմա էլ առիթ ունեմ եւ հեռուստատեսությունում լինելու եւ ռադիոյում, բայց եթե ես երբևէ ընտրության առջեւ կանգնեմ, միանշանակ առանց երկմտելու եւ երկար բարակ մտածելու կընտրեմ հենց ռադիոն, որովհետև մի քանի պատճառ կա դրա համար։ Առաջինը ռադիոյում դու ստեղծում ես աշխարհ։ Այդ 4 պատերի ներսում քո աշխարհն է, քո տրամադրությունը, քո զգացողությունները, որոնք դու փոխանցում ես ունկնդրին։ Եվ բնականաբար մարդկանցից էլ նույնն է ստանում, եւ մյուս կարևոր պատճառը ռադիոյում դու ամեն ինչ ստեղծում ես միայնակ։ Այսինքն դու պատասխանատու ես ամեն ինչի համար։ Եթե քո եթերը լավն է, ուրեմն կեցես դու, եթե քո եթերը վատն է, ուրեմն դու պատճառները փորձում ես քո մեջ փնտրել։ Հեռուստատեսությունում մի քիչ այլ է, որովհետև քո աշխատանքը կախված է այլ մարդկանց աշխատանքից, այսինքն դու միայնակ չես ստեղծում քո հաղորդումը, դրա համար լավ կամ վատ մի քիչ հարաբերական է։ Իսկ ռադիոյի դեպքում դու ես ու քո աշխարհը ու պարտավոր ես այդ աշխարհում փայլել պարզապես։ Բայց այստեղ մեկ հակառակ կողմ կա, ասում են, որ հեռուստատեսությամբ վարակվելու դեպքում դու դառնում ես ճանաչելի, քեզ ճանաչում են, քեզ նկատում են, գիտեն։ Արդյոք ռադիո ոլորտում լինելը թույլ է տալիս ճանաչելի դառնալ, որովհետև այս դեպքում գործիքն ու զենքը միայն ու միայն մնում է ձայնը։ Արդյոք ձեր ձայնը ճանաչելի է եւ դա ձեզ օգնում է որոշակի դեպքերում դժվարություններ հաղթահարել։ Ներողություն, իհարկե, միանշանակ մեր հենց ձայնի միջոցով նախ եւ առաջ ձայնը շատ կարևոր ներգործություն է ունենում լսարանի վրա, յուրաքանչյուր ունկնդրի լսողության վրա ու բնականաբար էլի ու էլի կրկնեմ մեր 9 տարիների աշխատանքային փորձը եւ ըստ էության երևի թե համաշխարհային փորձը հենց ռադիո ոլորտում եւս մեկ անգամ փաստում է, որ ձայնի ճիշտ ընտրված ձայնի արկայությունը շատ կարևոր է։ Ինչ վերաբերվում է ճանաչված լինելուն, այսպես ասած, սպասված լինելուն եթերում, ապա
ոչ միայն հենց ձայնի, այլ նաև խոսելու ոճի, ներկայացված տեղեկատվության, ունկնդիրների հետ լիարժեք շփման պարագայում էլ դա կարելի է ունենալ եւ վերջո մեր լուսավոր տարում երբ հասանելի է նաև համացանցը, այսինքն սոցիալական կայքերի միջոցով նաև մեր style.media.am կայքի միջոցով մենք միանշանակ կարողանում ենք կապը պահպանել մեր ունկնդիրների հետ, այդպիսով նաև ոչ միայն լսելի, այլ նաև տեսանելի դառնալ նրանց համար։ Լավ, երբ խոսքը գնաց Style FM-ի եւ ռադիոհայի մասին, ուզում եմ հասկանալ ինչքանով են նույնը նրանք եւ ինչքանով են տարբեր։ Եթե ինձ համար պարզ է, ապա հեռուստադիտողների համար կարող է ինչ-որ տարակարծություններ ստեղծել։ Ինչ ասել է Style FM, Style Media եւ ինչ է ռադիոհայը։ Լավ, ես Style FM-ի տեսանկյունից հարցին պատասխանեմ, եւ նույնն են եւ տարբեր են։ Ինչով են նման, ինչով են տարբեր։ Style FM-ը on-line ռադիոկայան է, որը մենք հիմնեցինք ուղիղ 1 տարի առաջ, իհարկե նախնական այսպես բետա տարբերակ կար, բայց ուղղակի փորձարկումներ էր, ուղիղ 1 տարեկան է կարելի ասել Style FM-ը, սա on-line ռադիոկայան է, որը որդեգրեց մեկ այլ ձևաչափ, որը էականորեն տարբերվում էր ռադիոհայի ձևաչափից։ Մենք Style FM-ով որոշեցինք արձակել բացառապես արտասահմանյան երգեր եւ այն երգերը, որոնք ժամանակին հիթային էին։ Սա այլընտրանք էր ռադիոհային։ Բոլոր այն մարդիկ, ովքեր նեղվում էին, որ անընդհատ չի կարելի հայկական երաժշտություն լսել, դա ինչ որտեղ հոգնեցնող է, մենք առաջարկեցինք այլ տարբերակ։ Լսեք այն երաժշտություն, որը միգուցե ձեզ հիշեցնի ձեր երիտասարդ տարիները։ Եվ նաև որոշեցինք, որ միևնույն ժամանակ ռադիոհայի DJ-ների ձայնը լսելի կլինի եւ FM հաճախականությամբ եւ իհարկե on-line։ Ուղղակի այս դեպքում երգերը տարբեր կլինեն։ Մի դեպքում կհնչեն հայկական երգեր, մյուս դեպքում արտասահմանյան ստեղծագործություններ։ Սա իհարկե նորույթ էր մեր շուկայում, որովհետեւ ոչ ոք նախքան մեզ դա չէր համարձակվել անել ու դա բավականին բուռն եւ մեծ ոգևորությամբ ընդունվեց ունկնդիրների կողմից եւս։ Կարծում եմ սա նոր արարություն էր, որտեղ մենք էլի մեր խոսքը ասացինք, հիմա մի քիչ փոխել ենք ձևաչափը Style FM-ի, նաև ռադիոհային է on-line հեռարձակվում, այսինքն ռադիոհայի հաղորդումները մենք հիմա համացանցով սփռում ենք աշխարհի ամենատարբեր երկրներում եւ ըստ այդմ արդեն բոլոր այլ մարդկանց հնարավորություն են ընձեռում մեզ լսելու ամենատարբեր վայրերում։ Լավ, բարի, ինչքան եմ հասկանում եմ, ռադիոհայի եթերները on-line դառնալու դեպքում հասանելի է դառնում անգամ Շիրակի մարզից դուրս։ Այս դեպքում նկատել եք ինչքանով նման ու տարբեր է ձեր լսարանը։ Այն մարդիկ, ովքեր լսում են FM ռադիոկայանի միջոցով եւ այն մարդիկ, ովքեր լսում են առցանց։ Արդյոք նույն տարիքային խումբն են, նույն մասնագիտության տեր մարդիկ են, թե լսարանային փոփոխություններ կան։ Արդեն կարող ենք փաստել, որ լսարանի փոփոխություն կա, ինչ ռադիոհայ Գյումրի ռադիոկայանի ծրագրերը համապատասխան ժամերին նաեւ հասանելի են style.media.am կայքի on-line տարբերակով կայքի եթերում, բնականաբար լսարանը փոխվել է եւ տարիքային առումով եւ իհարկե երաժշտական նախընտրությունների առումով միանշանակ կարող ենք ասել, որ բնականաբար ոչ միայն Շիրակի մարզում, այլ նաև այլ մարզերում են լսում ու արդյունքում շատերը փաստորեն էջ են ունենում Facebook-ում, հայտնվում են ռադիոհայ Գյումրի խմբում, այդ կերպ եւս արդեն իրենց մասին իմաց տալով, որ օրինակ Սյունիքի մարզում կամ Լոռու մարզում մեզ արդեն լսում են հասանելի է։ Ունենք ունկնդիրներ։ Նաև արտերկրում ու ի վերջո ռադիոհայ Գյումրի ռադիոկայանը փաստորեն հավատարիմ մնալով իր ворթեգրած սկզբունքներին կարողանում է նաև աշխարհի տարբեր երկրներում բնակվող հայերին հասանելի դարձնել հայկական երգերաժշտությունը։ Լավ, բարի։ Խոսեցինք սոցիալական ցանցերի մասին, առցանց տարբերակով հեռարձակման մասին։ Ուզում եմ հասկանալ այսօր ինչքանով դինամիկ զարգացող ոլորտ է ռադիոն, որովհետև կան արդիական պահանջներ, որի հետ համընթաց կամ քայլում ես կամ հետ ես նահանջում։ Կար ժամանակ, երբ ռադիոաստվածը ընկալվում էր դեռևս սովետական լուսավոր ժամանակաշրջանից մնացված այն պատի ռադիոյի հետ, որը անդադար խոսում էր ու շատ մարդկանց տանը մշտապես միացված էր։ Հիմա ռադիոկայանը պատի ռադիո է, թե ինչ-որ այլ ռադիոյի ձևաչափի եք անցել։ Այ եթե ինքը պատի ռադիո լիներ, ձեր նշած առաջին հարցի հետ կապված, ինքը ինչ-որ մի օր կմահանար ու բոլոր այդ նմանատիպ ռադիոները մի օր կմահանան, եթե իրենք որդեգրել են այդ սկզբունքը պատի ռադիոյի սկզբունքով աշխատել։ Ռադիոհայը շատ դինամիկ է, շատ մոդեռն է, որովհետև մենք ցանկացած տեղեկատվական նորույթ փորձում ենք օգտագործել ի նպաստ մեզ, ի նպաստ մեր ունկնդիրների ահավասիկ համացանցի օգտագործումը։ Երբ մենք դեռևս տարիներ առաջ սկսեցինք Facebook սոցիալական ցանցը օգտագործել, շատ քիչ մարդիկ կային Facebook-ում ու բոլորը զարմանում էին, այ ինչ է Facebook-ը, ինչ կարող ենք այնտեղ անել։ Հիմա մենք Facebook-ում ահռելի բանակ ունենք։ Բոլորը հատուկ ռադիոհային
ընկերակցելու համար դարձան օգտատեր Facebook-ում եւ մենք հիմա բավականին մեծ խումբ ունենք շատ հարուստ ունկնդիրներով։ Այսինքն մենք բոլոր նորարարությունները օգտագործում ենք եւ փորձում ենք իսկապես ժամանակին համահունչ քայլել, որպեսզի լինենք զարգացած, որպեսզի լինենք հետաքրքիր ունկնդիրներին եւ կարողանանք մի քիչ էլ զարմացնել։ Լավ, զարմացնելու մասին խոսելուց կարծիք է առաջանում եւ կարծում եմ իմ տեսակետը որոշակիորեն կկիսեն նաեւ հեռուստադիտողները, որ հայկական երաժշտություն ասվածը այսօր շատ նեղ սեգմենտ է պարունակում, հաշվի առնելով այն ամենը, ինչ կատարվում է հայկական էստրադայում։ Դուք լինելով որպես երաժշտական խմբագիր, ինչպես եք երգերի ընտրությունը կատարում եւ ինչ չափաբաժին ունի հայկական էստրադան ռադիոհայի եթերում։ Կան այլ երաժշտական ուղղվածություններ, որոնք տեղ են գտնում եթերում եւ արդյոք դժվար է նման պայմաններում աշխատել ու գոյատևել ինչ որ նոր եւ իհարկե լրատվամիջոցին հարիր երաժշտություն մատուցել ունկնդրին։ Նախ եւ առաջ ասեմ, որ ռադիոհայ Գյումրի ռադիոկայանի եթերում, երբ մենք ընտրում ենք երգերը ու հաղորդում ենք եթեր, բնականաբար շատ մեծ ուշադրություն ենք դարձնում երգի որակյալ լինելուն, երգը, որը որ իր մեջ նաեւ պարունակում է որոշակի իմաստ, ոչ միայն իր խոսքերի, այլ նաեւ երաժշտական առումով, ու մշտապես մենք նաեւ եթերում փաստում ենք այն հանգամանքը, որ մեր եթերում վայելում ենք միմիայն հայկական եւ որակյալ երաժշտություն։ Ինչ վերաբերում է երաժշտական ոճերին, ժանրերին, ապա մեր եթերում բնականաբար բազմապիսի են դրանք, ոչ միայն մեր ունկնդիրները հնարավորություն ունեն լսելու ժողովրդական երաժշտություն, այլ նաև գուսանական, միևնույն ժամանակ հենց էստրադային, որն իր մեջ նաև ներառում է ռետրո երաժշտությունը, մեր եթերում պարտադիր անդրադարձ լինում է, այդ ամենին եւ բնականաբար համահունչ լինելով ժամանակին համընթաց քայլելով, ներկայացնում ենք նաև ներկայիս երաժշտական ժանրերը, մեր երկրում արդեն մեծ զարգացում ունի ռոք երաժշտությունը, որը նույնպես մեր եթերում կա, ռեփ երաժշտության ոճում եւս կան ընտրված ստեղծագործություններ, որոնք բնականաբար թույլատրելի են հենց հայեցի եթերից, ու մենք մեր եթերում նաեւ ունենք հիթ շքերթ երաժշտական, որի ընթացքում էլ ներկայացնում ենք այնպիսի երգեր, որոնց միջոցով նաեւ բացահայտում ենք մեր ունկնդիրների երաժշտական ճաշակը ու ըստ այդմ նաեւ կողմնորոշվելով էլի ու էլի կարողանում ենք ճիշտ ընտրություն կատարել։ Լավ, այստեղ թույլ տվեք կանգ առնել։ Նշեցիք, որ հաշվի եք առնում ձեր ունկնդիրի երաժշտական ճաշակը։ Մեկ կարևոր հանգամանք, որը երևի թե յուրաքանչյուր ռադիոկայանի ընտրած քաղաքականության, ռազմավարության հենքը պետք է հանդիսանա։ Դուք ռադիո եթերում հեռարձակում եք այն երաժշտությունը, որն ուզում է ունկնդիրը, թե հեռարձակում եք այն որևէ երաժշտություն եւ ունկնդրին փորձում եք հասցնել այդ մակարդակի։ Սա որովհետև բավականին տարբեր բևեռներում գտնվող տեսակետներ են եւ ինչ քաղաքականություն ունի այսօր ռադիոհայը։ Դուք շատ ճիշտ նշեցիք մակարդակի, որովհետև մենք երբևէ չենք պարտադրել երաժշտություն մեր եթերում։ Այո, իրականում լսում ենք ունկնդիրների կարծիքները, միգուցե դա հենց ուղիղ եթերում չի իրականացվում, բայց դա իրականացվում է հենց սոցցանցի միջոցով, երբ որ փորձում են մեր ունկնդիրների հենց կարծիքը հայտնել, ամեն դեպքում այն երգերը, որոնք որ ընտրվում են ունկնդիրների նույնիսկ արտահայտած կարծիքի պարագայում, էլի ու էլի պետք է համապատասխանեն մեր ձևաչափին, այսինքն պետք է լինի որակյալ երաժշտություն, որը որ հաճելի կլինի լսողությանը։ Եվ ավելացնեմ, իսկ ով է ասել, որ հայկական երաժշտությունը վատն է, իսկ ով է ասել, որ հայկական երգերը ձանձրալի են կամ հայկական երաժշտություն չեն լսում։ Ես երբեմն այսպես կողքից կանում մարդիկ, ովքեր ասում են, այ մի քիչ ձանձրալի է անընդհատ եթեր հեռարձակել հայկական երաժշտություն, բայց եկեք չմոռանանք մենք ով ենք, որտեղից ենք գալիս եւ ուր ենք գնում։ Իհարկե այնինչ մերն է պիտի պրոպագանդել, պիտի հեռարձակել, պիտի դրա մասին տարածել, բարձրաձայնել, լավն է, վատն է, դա արդեն որոշում է ժամանակը եւ իհարկե ունկնդիրը։ Եթե երգերը լավն են, իրենք մնում են մեր ձայնադարանում եւ ոսկե ձայնադարանի մի մասն են կազմում։ Իսկ եթե վատն են, ժամանակի ընթացքում դրանց գոյության մասին մոռանում ես ու համաշխարհային փորձն է նաեւ այդպես բոլոր հիթ շքերթներում երգերը հայտնվում են կամ մնում են կամ հետո այդ երգերին մենք փորձում ենք ցտեսություն ասել եւ մոռանալ իրենց գոյության մասին։ Նույն սկզբունքը նաեւ մեզանում է, այսինքն ժամանակի ընթացքում փորձված երգերը իհարկե շատ ավելի հաճախ են հնչում ռադիոհայի եթերում, իսկ այն երգերը, որոնք հայտնվել են պահի տակ ու միգուցե արձագանք չեն գտել ունկնդրի կողմից, մենք դրանք արդեն քիչ ենք հեռարձակում կամ ընդհանրապես մեր փլեյլիստից այդ երգերը բացակայում են։ Լավ, եթե երաժշտական մասով ամեն ինչ հստակ է, այնուամենայնիվ եկեք հասկանանք, որ այսօրվա ռադիո ոլորտը ենթադրում է ոչ միայն երաժշտություն, որտեղ
մարդ երաժշտություն կարող է տանը միացնել համապատասխան սարքավորում, նույնիսկ մեքենայում ցանկացած վայրում երաժշտությունը հասանելի լինի։ Ռադիոյի մյուս կարևոր բաղադրիչը դա տեղեկատվությունն է։ Տեղեկատվություն, որը կլինի հստակ լրատվության տեսքով, եւ տեղեկատվություն, որը կարող է լինել, այսպես ասած, փափուկ լուրերի տեսքով կամ տեղեկատվության որոշակի պաշար, որը մարդուն հասնում է ամենատարբեր աղբյուրներից։ Ինչքանով է ուշադրություն դարձնում Ռադիո Հայ ռադիոկայանը, Style FM-ը տեղեկատվության ճշգրտությանը, հավաստիությանը ու ինչ տեղեկատվություն է մատուցվում ձեր եթերից։ Շատ լավ, արդեն նշեցինք, որ մենք երկու շատ լուրջ լրատվական ռադիոկայանների ենք հնարավորություն ընձեռել մեր եթերում հեռարձակվելու, Ազատություն ռադիոկայանը եւ Գոլոս Ռայսի ռադիոկայանի մասին է խոսքը, համակողմանի լրատվություն է, իսկապես անաչառ լրատվություն եւ ամենատարբեր տեսանկյուններից երևույթը այս դեպքում բարձրաձայնվում է եւ ունկնդիր իրեն պիտանի ինֆորմացիան կարող է գտնել եւ հավատալ կամ այս թևին կամ այն թևին, այսինքն ընտրության լիարժեք հնարավորություն կա։ Իսկ ինչ վերաբերվում է փափուկ լուրերին, բնականաբար առանց դրա չի լինի, որովհետև ռադիոն բացի լուրջ կոմպոնենտ լինելուց իր մեջ պարունակում է նաև ժամանց, ինչը շատ կարևոր է, որովհետև մարդկանց այսօր հեռուստատեսությունը այնքան է ծանրաբեռնել վատ բացասական լիցքեր ունեցող լուրերով, որ մարդիկ իսկապես ռադիոյի միջոցով փորձում են իրենց օր ավելի թեթև ու հաճելի դարձնել։ Հենց այդ փափուկ նյութերը, լուրերը վրա են հասնում ու Ռադիո Հայը անմասն չի մնում բնականաբար դրանից, մեր ամենատարբեր հաղորդումների ընթացքում մենք անդրադառնում ենք հետաքրքիր, զարմանալի, երբեմն ծիծաղելի նորություններին եւ այս այդում փորձում ենք այդ հավասարակշռությունը պահպանել։ Ինչ վերաբերում է ինտերակտիվությանը, պարզ երևույթ կա, որ ժողովրդականություն վայելելու համար պետք է ռադիոկայանը լինի հասանելի։ Հասանելիության տարբերակներ կան։ Զանգեր, հաղորդագրություններ, ինչ-որ սոցիալական ցանցերի շփումներ, միգուցե նամակներ, չգիտեմ, երևի թե այդքանը։ Այս պահին փորձեցի հիշել եւ մտաբերել, որ տարբերակն եք դուք ընտրել, որին եք նախապատվությունը տալիս եւ որն է այսօրվա ժամանակին համահունչ։ Անկեղծ ասած, մենք ընտրել ենք բոլոր տարբերակները եւ երբևէ ոչ մի սահմանափակումներ չենք ստեղծել մեր ունկնդիրների համար։ Նախ եւ առաջ, օրինակ, միշտ կապը պահպանված է եղել հենց նամակների միջոցով, հետո արդեն երբ որ ավելի զարգացավ տեխնիկան, արդեն հեռախոսակապ, SMS կապ եւ նաեւ հենց սոցցանցի միջոցով բոլորին հայտնի է Facebook-ում գտնվող Ռադիո Հայ Գյումրի խումբը, որն արդեն ունի 2000-ից ավելի մասնակից, ովքեր շատ ակտիվ մասնակցում են եթերներին։ Մեր յուրաքանչյուր ծրագրի ընթացքում պահպանում են նաև ինտերակտիվությունը, որը իրականացվում է հեռախոսազանգերի միջոցով հատկապես, այսինքն ուղիղ կապը ունկնդրի հետ։ Ոչ միայն պարզապես ընթերցում ենք նրանց գրած, այլ հենց նրանց ձայներով լսում ենք այն ամենը, ինչ որ ուզում են արտահայտել։ Էլի ու էլի SMS-ը ու նամակագրական կապը, ինչը շատ ուրախալի է, ըստ ավանդույթի պահպանվում է, մշտապես մեր ունկնդիրներ ապավեն 248 հասցեով մեզ ուրախացնում են շատ։ Իդեպ մեր SMS հաղորդագրությունների վրա եմ ուզում առանձնահատուկ կենտրոնանանք, սա էլ էր նորույթ, սա էլ էր ժամանակին դեռևս մի քանի տարի առաջ Ռադիո Հայի հերթական անակնկալներից եւ նորություններից մեկն էր, մենք ունեցանք հատուկ կարճ համար, բոլորը կարծում եմ գիտեն, հիշում են 7500 եւ ըստ այդմ ամենատարբեր հաղորդումների ընթացքում ունկնդիրը հնարավորություն ունեցավ հաղորդագրություն ուղարկելու, պատվիրելու երգեր, խաղի մասնակցելու կամ պարզապես իր ողջույնը բարեմաղթանքը հղելու։ Եվ ինչն է հետաքրքիր, բնականաբար գիտենք, որ SMS-ները վճարովի են եւ այս դեպքում մեր ունկնդիրը այնքան է սիրում Ռադիո Հայ, որ չի զլանում, գումար է վճարում, որպեսզի մեր եթերին մասնակցի։ Սա նույնպես շատ կարևորում եմ եւ իհարկե դեռևս ոչ մի այլ ռադիոկայան չունի կարճ համար, Ռադիո Հայը միակն է, Շիրակի մարզում նկատի ունեմ, որը այսպիսի հնարավորություն է ընձեռել նաեւ ունկնդիրներին։ Թվում է թե երաժշտությունը այնպիսին է ընտրել, որը ցանկանում է լսել ձեր ունկնդիրը, տեղեկատվությունը բավարար է, արդյոք այս երկու կոմպոնենտներ, նաև նշեցիք, որ հասանելիության մակարդակում լուրջ առաջխաղացումներ ունեք, բայց արդյոք այս երեք կոմպոնենտները բավարար են ունենալու մրցունակ ռադիոկայան եւ տարբեր առիթների դեպքում նշվում է, որ Ռադիո Հայը առաջատարն է շարունակում մնալ Շիրակի մարզում։ Կա արդյոք այլ հանգամանք, որով տվյալ ռադիոկայանը առանձնանում է մյուս բոլոր ռադիոկայաններից։ Իհարկե կա, ես այդ նշվածին կավելացնեմ մարդկային գործոնը։
աշխատակազմ, պրոֆեսիոնալ աշխատակազմ, համապատասխան մարքեթինգային քայլեր, որոնք նպաստում են, որպեսզի ռադիոհայում ավելորդ համեստությամբ այս դեպքում չեմ փայլի ու կասեմ, որպեսզի ռադիոհայում միշտ լինեն գործին տիրապետող, վարժ, հստակ մարդիկ, ովքեր գիտեն ինչ ասել է ռադիո, ովքեր գիտեն ինչպես աշխատեցնել ռադիոն։ Եվ տարիների, այս 9 տարիների ընթացքում ռադիոհայը կարծում եմ բազմիցս դա արդեն ապացուցել է ամենատարբեր հաղորդումներով, նորարարական մեթոդներով, ակցիաներով, բարեգործական տարբեր միջոցառումներին մասնակցելով, համագործակցելով ամենատարբեր հասարակական կազմակերպությունների հետ, թատրոնի հետ, մի խոսքով շատ կառույցներ կարող եմ նշել, որ մեր համագործակցությունը շատ սերտ է ստացվել եւ իհարկե աշխատակազմ, որը գիտի ինչ անել եւ ինչպես անել, որպեսզի ունկնդրի համար լինի հետաքրքիր եւ իհարկե մրցակցային այլ ռադիոկայանների դեպքում։ Ինչքանով ես հասկանում եմ ռադիոհայ ռադիոկայանը, որն ունի DJ-ական կազմ, իր բովանդակությամբ եւ աշխատելավոճով տարբերվում է այլ ռադիոկայաններից, որտեղ աշխատում են ռադիոհաղորդավարներ։ Հեռուստադիտողի համար դժվար է ընկալել ինչ ասել է ռադիոհաղորդավար եւ ինչ ռադիո DJ։ Դուք ձեզ DJ եք համարում, թե հաղորդավար եք։ Ես ինձ DJ եմ համարում, որովհետև ի տարբերություն շատ ռադիոկայանների, Ռադիոհայ Գյումրի ռադիոկայանը առանձնանում ու տարբերվում է նրանով, որ մեր եթերում յուրաքանչյուր ծրագրի ընթացքում տվյալ, այս դեպքում ասեմ, հաղորդավարը մենակ է ողջ գործընթացը իրականացնում, այսինքն եւ խոսելը, եւ երգը եթեր հաղորդելը, զանգ ընդունելը, SMS ընթերցելը, այլ գործողություններ եւ այլն, իրականացնում ենք։ Տվյալ դեպքում ըստ էության դու կհամարվես DJ, որովհետեւ դու ոչ միայն պարզապես քո ծրագիրն ես լիարժեքացնում, այլ կարողանում ես ամբողջ գործընթացը կազմակերպել եթերում, այնպես որ թերևս ես կարող եմ մեզ համար Ռադիոհայ Գյումրի ռադիոկայանի ողջ շատ համերաշխ թիմի համար ասել, որ մենք DJ-ներ ենք։ Այո, որովհետև բոլորը այդ տեխնիկական միջոցներին շատ հստակ տիրապետում են եւ կարող են ինքնուրույն առանց որևէ մեկի օգնության իրենց եթերը վարել, հասցնել տրամաբանական ավարտին եւ կարգավորել ռադիոյի այդ եթերային ժամանակահատվածի ընթացքը եւ այս առումով, այո, սա եւս մեր առավելություններից մեկն է, որ մենք ամեն ինչ անում ենք ինքնուրույն։ Գաղտնիք չէ, որ ռադիոհայ ռադիոկայանը մշտապես առանձնացել է թիմային աշխատանքով, շատերը դա նկատում են կողքից, փաստում են այդ երևույթը, թիմում աշխատելը ինչի է օգնում է առաջ գնալ, օգնում է լրացնել բացը, թե ինչ որ դա միահամուռ եւ կուր ստեղծված կազմ է, որը անքակտելի է, որովհետեւ շատերը արձագանքում են, որ ռադիոհայը ինչ որ փակ օղակ է դարձել, ռադիոհայ ռադիոկայանում միայն ընտրեալներն են եւ շատ դժվար է դրսից ներս թափանցել։ Դժվար է այն դեպքում, եթե դու չես համապատասխանում այն որակներին, որը ի սկզբանե ռադիոհայը դրել է իր աշխատակիցների առջև եւ որովհետև մեր դեպքում երկուսն էլ կարևոր են, եւ մասնագիտական որակները եւ մարդկային մեկը մյուսի հետ շատ սերտ այսպես փոխկապակցված է։ Բայց իհարկե առաջնային մասնագիտական որակներն են, մենք ինչ որ մեկի սխալը բոլորի սխալն է։ Սա սկզբունք է ռադիոհայում։ Եթե ես սխալվում եմ, ուրեմն իմ ընկերները, գործընկերները անպայման նկատում են, հաջորդ օրը մենք դա քննարկում ենք, որպեսզի ես վաղը այդ սխալը չանեմ։ Եվ մենք բոլորս պատասխանատու ենք միմյանց համար, մենք բոլորս պատասխանատու ենք սխալների համար, մենք աշխատում ենք թիմով, աշխատում ենք միասին, դրա համար կարծում եմ մեր հաջողության գրավականներից մեկն էլ հենց դա է, որովհետև այնինչ անում ենք, մենք անում ենք միասին, անում ենք մեր հանդիպումների ընթացքում, որը շատ հաճախ է իդեպ լինում ռադիոհայում, հանդիպումներ, այո, կարևոր քննարկումներ, ընթացքում մենք մեր ձայնագրություններն ենք լսում, փորձում ենք թերությունները շտկել եւ ունկնդիրը լսում է այն, ինչ լսում է։ Բարի, ասում եմ, որ թիմային աշխատանքում կարևոր են առաջնայինությունները ու թիմում միշտ լինում է առաջնորդ։ Ինչով եք դուք առաջնորդվում կամ կա մարդ, ով փորձում է այդ օղակը ստեղծել եւ ինչն է թիմային աշխատանքի առավելությունը ձեզ համար։ Ինչպես նշեց Քնարիկը, այո, իսկապես մենք ունենում ենք հանդիպումներ, մենք քննարկում ենք մեր եթերները եւ այլն, ըստ էության առաջնորդ
չկա, այսինքն յուրաքանչյուր ոք ներկայացնում է իր կարծիքը, եթե ինչ-որ բան մեկի ծրագրի ընթացքում նկատել է եւ կարելի է դա ամեն ինչի ուղղությամբ աշխատել, բնականաբար բոլորս էլ հասկանում ենք եւ քննարկում ենք։ Մենք ունենք կարևոր սկզբունքներ, այսինքն շատ ուշադրություն ենք դարձնում նախ եւ առաջ պատշաճ հայերենի իմացությանը, գործածությանը եթերում, չենք օգտագործում ամբողջ արտահայտություններ, որպեսզի այդ ամենը բնականաբար ծիծաղելի չլինի եւ հետո ունկնդրին լիարժեք հասանելի ոչ թե այն իմաստով, որ ունկնդիրը չի հասկանա, բայց պարզապես խոսք ավելի թեթև ներկայացնելու, տեղեկատվությունն ավելի դյուրին դարձնելու։ Ըստ էության մեր հանդիպումների ընթացքում շատ հետաքրքիր են լինում քննարկումներն ու արդյունքում յուրաքանչյուր ոք իր հաջորդ ծրագրի ընթացքում արդեն զգում է, որ ավելի նոր շունչ կա, նոր մոտեցում կա եւ բնականաբար ավելի բռնելի է ամեն ինչ։ Լավ, եւ թերևս վերջին հարցը, որին կուզենայի, որ պատասխանեիք երկուստ էլ, ինչն է բացակայում այսօրվա ռադիո ոլորտում եւ որ բացն է լրացնում ռադիոհայը։ Ես թերևս կնշեմ պրոֆեսիոնալիզմը։ Պրոֆեսիոնալիզմ ասելով նկատի ունեմ եւ այն ձևաչափը, որը որթեգրում են ռադիոկայանները եւ իհարկե աշխատակազմը նկատի ունեմ։ Ինձ համար շատ կարեւոր է հստակ պահպանել ձևաչափը։ Եթե դու հեռարձակում ես, ունես մշակած ձևաչափ, գիտես ինչ հեռարձակել, ինչ երաժշտություն, ապա պիտի հավատարիմ մնաս այդ ամենին։ Այսինքն հստակ անծանոթ մարդը, երբ որ միացնում է քո հաճախականությունը, ինքը պիտի առաջի 2-3 երգից հասկանա, թե դու ինչ տեսակ երաժշտություն ես մատուցում եւ որն է քո ձևաչափ, այսինքն ինչ սկզբունք ես որթեգրել, ինչ ես մատուցում ունկնդրին։ Դա ռադիոհայում հստակ է եւ իհարկե շատ կցանկանայի, որպեսզի այն կադրերը, որոնք աշխատում են առհասարակ ռադիոներում, լինեն պրոֆեսիոնալ եւ յուրաքանչյուր մարդ ունենա ներքին հպարտություն, ներքին համարձակություն խոստովանելու, որ եկել է ժամանակը, որպեսզի ես արդեն հրաժեշտ տամ այս աշխատանքին, որովհետեւ ես այլևս մրցունակ չեմ։ Կուզենայի, որ յուրաքանչյուր հաղորդավար այդ սկզբունքով առաջնորդվեր։ Եթե այդ ներքին համարձակությունը լինի եւ մարդիկ կարողանան խոստովանել, որ իրենք այլևս մրցունակ չեն եւ ժամանակն է տուն գնալու, կարծում եմ դրանից ունկնդիրը կշահի եւ եթերում շատ ավելի որակյալ կադրեր մենք կտեսնենք ու ամենակարևորը հայեցի խոսք կհնչի։ Իմ կարծիքով եւ ռադիոհայ Գյումրի ռադիոկայանը եւ իհարկե Style FM-ը կարողանում են լիարժեք ամբողջացնել ինտերակտիվությունը կապը ունկնդիրների հետ եւ բնականաբար թարմ շունչը, թարմ խոսքը եթերում մշտապես հանդես գալով նորարարություններով, հետաքրքիր մտահղացումներով, որոնք իհարկե շատ ռադիոկայաններում իհարկե պակասում են, բայց ռադիոհայ Գյումրի ռադիոկայանը միանշանակ կարողանում է ցանկացած առիթով կամ էլ անառիթ այդ բացը լրացնել։ Շնորհակալություն, որ այսօր տաղավարում եք, հուսամ, որ հեռուստադիտողին բոլոր նրանց, ովքեր էկրաններից այն կողմ են գտնվում, բացահայտվեց որոշակիորեն ռադիոյի այն գաղտնիքը, որովհետև եթե հեռուստատեսությունը տեսանելի է, ռադիոն պետք է ստիպված լինի ստեղծել մի աշխարհ եւ այդ աշխարհի յուրաքանչյուր մանրուք հասցնի իր ունկնդրին։ Սիրելի հեռուստադիտողներ, տաղավարում այսօր իմ զրուցակիցներն էին ռադիոհայ ռադիոկայանի աշխատակիցները, նաեւ Քնարիկ Հարությունյանը, ով հանդիսանում է Style FM ռադիոկայանի ղեկավարը, Ալեքսանդրա Թովմասյանը ռադիոհայ Գյումրի ռադիոկայանի երաժշտական խմբագիրը, իսկ ես վերջում հավելեմ, որ ռադիոհայն իր 9-ամյակը նշելու է հոկտեմբերի 28-ին ու եթերը թեժ է լինելու։ Կհանդիպենք մենք Թայգի եթերում իրականում ծրագրի շրջանակներում հաջորդ ուրբաթ։ Մնացեք խաղաղությամբ։